էլի հարց է եղա, բայց այս կանոն կողի չի կան, գա գնակամ են ինչ շապտիա կարավարությություն։ Տեսեք, ծանկացած մեկնարկ լինում է այնքան, ինչքան որ լինում է, բայց դա չի նշանակում, որ չի աճելու, չի մեծանալու կամ անպատասխան միջոցառումներ չենք ձեռնարկելու, որ մեր թիվը քանակը մեծանա ու խնդրի լուծում տան։ Քանակը հիմա այս է, ուրեմն այս կանով ենք պարտավոր։ Քանի որ այսօր մեր դրված հարցը գոյաբանական, հա, գոյաբանական հարց ենք դրել եւ կարելի ասել ազատագրական պայքար է սկսվում։ Անուն հայրենիք է եւ այստեղ ցանկացած միջոցառում դա օրինական է։ Ցանկացած միջոցառում օրինական է գնահատվելու։ Երեք հատ Պաշինյանը ոսկե պարում էր եւ ըստ էության այնտեղ ասած որ քաղաքացիների բնակիչների տեղի բնակիչների պահանջները որոշակերպ բավարարված են։ Հիմա իրենք բավարարված են ոչ։ Տեսեք, ոսկե պարի բնակիչները հնարավոր է չեն ճանաչում Նիկոլ Փաշինյանին եւ հավատում են իր տված խոստումներին, բայց մենք հո լավ ենք ճանաչում Նիկոլ Փաշինյանին եւ հասկանում ենք, որ սա ընդամենը պաուզա է եւ ցանկացած բան, որ դիմադրության է հանդիպում, ինքը գիտի թե ինչպես շրջանցի, հա, եւ բայց մենք ստեղ Երևանաբնակները շատ լավ ճանաչում ենք եւ իր գործելա ոճը եւ մնացած ամեն ինչը։ Ոսկե պարին այնքան ժամանակ բավարարված կմնա, երբ մեկ էլ թուրքը կմտնի իր տուն։ Սա ուղղակի խափեություն է եւ ինքը վաստակավոր այսպես ասած մասնագետ է այդ ուղությամբ, այնպես որ մենք հավատալություն ունենք եւ կարծում եմ բոլոր հասուն քաղաքացիները չեն հավատա նման խոստումներին։ Ինչ է նշանակում լուրջ մարդ է, երկրի ղեկավարը, այսօր հանձնում են վաղը, հա, որոշեցի չհանձնեմ, կամ դու ով ես, որ հանձնես երկրի սահման, երկրի սահմանները որևիցե քաղաքական գործիչ լինի, երկրի ղեկավար կամ նկայելបាន իրավունք չունի հանձնել։ Դա սահմանադրորեն գծված է մեր երկրի սահմանները եւ որևէ ղեկավար երկրի ամբողջականությունը կապնելու իրավունք չունի։ Ասում է 30 տարի բեսպիդելի մեջ ենք եղել։ Այո, այսօր մենք բեսպիդելի մեջ ենք, ասածներից վկան հենց երեկվա Սամվել Վարդանյանի հետ կատարվածը։ Ես ուղղակի ցավում եմ, ես բավականին բարձր կարծիք եմ ունեցել մեր ոստիկանների մասին եւ վստահ եմ, որ այնտեղ մեծամասնություն չի, բայց կան, իհարկե ամենտեղ էլ կան տենց, ինչ ասեմ, կոլեկտիվ զուգահեռ գնացողներ, հա, ասենց մեղմ ասած։